բոլոր այն կետերը, որոնք որ մենք նշել ենք 6 ամսվա մեջ կատարելու, կատարել են։ Ժամանակին, երբ որ մենք 6 ամսվա ծրագիր էինք գրում, իմ գործընկերները ասում էին՝ «Գուցե պլանքան շատ բարձր էս վերցնում, մի քիչ ցածրացու, որտեղ կարող այդ ծանրաձողից դուրս չգանք»։ Ես ձեզ ուզում եմ տեղեկացնեմ, որ 2017 թվականի համեմատած 2016 թվականի մենք ունենք 16% արդյունաբերության աճ, 36% արտահանման աճ։ Մենք առաջին անգամ ենք ընկած մի ուղու վրա, որ ինչ սեփական եկամուտ պլանավորել ենք, եթե սենս տեմպերով գնանք, իսկ մենք սենս տեմպերով ենք գնալու, տարվա վերջ կունենանք առաջին անգամ ցուցանիշ, որ մեր պլանավորված եկամուտները ոչ թե թեր հավաքելու ենք, այլ ավել ենք հավաքելու։ Եվ այստեղ այդքան թվերը չեն կարևոր, ինչքան բովանդակությունը, որտեղ դուք գիտեք, մենք ասել ենք ստեղծագործ աշխատող գործարար մարդու համար բարենպաստ պայմաններ պետք է ստեղծենք։ Հարկային դաշտում մենք պրինցիպիալ նվազեցել ենք կոռուպցիոն ռիսկերը։ Երիշխող մոնոպոլ մատակարարների դաշտում ապրանքատեսակ չկա, որի մատակարարների քանակ աճած չլինի։ Մեր երկիրը մեր փոխարեն ոչ մեկ չի կարեցել։ Մենք բազմաթիվ բարեփոխումներ ենք նախատեսել և շատ ակտիվ գնալու ենք այդ ուղությամբ։ Մենք որևիցե պակաս բան չունենք, որպեսզի ունենանք ֆանտաստիկ լավ երկիր, որպեսզի մենք բոլորս հպարտանանք այդ երկրով։ Մենք շատ ենք ուզում, որպեսզի դուք մեզ այդ դուխը տաք։ Մենք մեր ներքին դուխ ունենք, բայց թիկունքը զգալու խիստ անհրաժեշտություն ունենք։ Դրա համար ձեզ բոլորիդ լավ տրամադրություն, ուրա։Շատ են կարևորում կրթական համակարգը փոքր համայնքներում, գյուղական համայնքներում, որտեղ մի քանի անգամ ասել եմ ու էլի կարող եմ կրկնել, մեր ամենատաղանդաշատ մարդիկ, մեր կյանքի մեջ մեր ձեր խաղացած հենց այնտեղից են։ Եթե մենք մեր սերունդը չենք կրթում, վաղվա մեր օրը վտանգի տակ է։ Մենք պետք է ապահովենք նորմալ կրթություն և մեր սահմանամերձ և գյուղական համայնքներին և այլն։ Մենք վերանայելու ենք ծրագրերը, որոնք արդեն այնտեղ կան, մասնավորապես բնական գիտությունների, բիզնես դասընթացներ, ֆինանսական և IT, որպեսզի երեխան դուրս գալ ավելի ժամանակակից լինի։ Մենք գիտենք ձեր խնդիրները, որ մանկավարժները, որոնք դպրոցում են, ունեն սոցիալական փաթեթ, որոնք նախադպրոցականում են, արվեստում են, չունեն, անհամասարաչափությունը պետք է անդրադառնան։ Հոկտեմբերից առայսօր 4 անգամ վերաֆինանսավորման տոկոսը նվազեցրել ենք, որը իպոտեկայի տոկոսի վրա, բացայտ կամ անբացայտ, պետք է ազդի։ Մենք համարում ենք, որ այսօրվա շուկայական տոկոսը բարձր է և չի նպաստում տնտեսության աշխուժացմանը։ Ինչ ենք անելու մենք։ Մենք այժմ փողերը և մեր հիմնադրամները, որը ստեղծում ենք, հա, ռուսական, հայկական ինտեգրացիոն հիմնադրամ, մոտորերս մեկ այլ հիմնադրամ կլինի, գյուղատնտեսության զարգացման հիմնադրամ, այս միջոցներով շուկա ենք բերելու էժան կող, դրանով բանկային մրցակցությունը ավելի կոշտանալու է և բանկերը իրենց տոկոսը թելադրելու մոտիվացիան հնարավորությունը պակասելու է։ Մակրո առումով, եթե ասեք ձեր տնտեսական ծրագիրը ինչ է, մեր տնտեսական ծրագիրը աշխատատեղ ստեղծելն է։ Շաունակ ձեզ հարցեր են տալի, շիպեր են ուզում, լետ են ուզում, ճանապար են ուզում, շիպեր ձեզ մի բանաստեղծում ու իրեն, եթե կարի։ Կյանքն անտար է մի հին, ու ես անտարում մի ծար, մի կողքիս նազուկ բարդին, մի կողքիս կաղնին համար։ Բայ չեմ կանում բարդում միշտ առաջ, մենք մենք նան, մենք մենք Հայաստան, մենք մենք ապրում եմ ես էր տելում, մենք մենք նան, մենք Հայաստան, Եթե մենք ապահովորագրության ինստիտուտ ուզում ենք ներմուծենք և կամավոր քանակը չհավաքվի, այդ ինստիտուտը կխորտակվի, կվերջանա, կգնա, համաձայն եք։ Այդ իսկ պատճառով ապրել։ Բանակման։ Պարոն Բաբլյանը լինելով առողջապահության նախարար,
96 թվականին փորձել առողջապահության ապահովագրություն անել։ Մոտը չի ստացվել։ Չստացվելուց հետո հլը տեսեք քան ինչքան ժամանակ անցավ, ոչ մեկի դուխը չի հերիքում մի հատ նորից այդ հարցը բարձրացնել։ Բայց մեր դուխը հերիքելու է, մենք համարձակ բաներ անելու ենք։ Պարոն վարչապետ, ակնհայտ է, որ մեր ժողովուրդը հավատում ու վստահում է ձեզ։ Ուզում ենք ձեզ հետ երկար աշխատել, պարոն վարչապետ։ Մենք էլ ինչ պետք է անենք, որ ձեզ հետ երկար աշխատենք։ Ապրիայիկուսին ձայնը տակ մեզ։ Այո, բարի աշխատանք, այդպես է։